Այսօր ուզում եմ խոսել մի կապի մասին, որի մասին հաճախ խոսում ենք, բայց չենք հասկանում։ Արվեստագետի եւ հանդիսատեսի կապի մասին։ Արվեստագետները հաճախ ասում են. «Ես ստեղծում եմ արվեստը, իսկ հանդիսատեսը դիտում է»։ Սա ամենատարածված ձևակերպումն է եւ սխալ, որովհետեւ արվեստը իրականում չի ծնվում միայն ստեղծագործողի ներսում։ Այն ամբողջական է դառնում միայն այն պահին, երբ ինչ-որ մեկը այն ընդունում է։ Թատրոնը սա շատ լավ է ցույց տալիս։ Ֆիլմը կարող ես դիտել 1000 անգամ, բայց այն մնում է միշտ նույնը, իսկ թատրոնը երբեք։ Մի երեկո դահլիճը լռում է, մի երեկո դահլիճը քեզ հետ շնչում է, եւ հանկարծ նույն ներկայացումը դառնում է բոլորովին այլ բան։ Սա պատահական չէ։ Սա այն պահն է, երբ հանդիսատեսը դադարում է լինել դիտորդ, եւ նա դառնում է մասնակից։ Ամբողջական տարբերակը դիտեք YouTube-ում։